Երևանի հուշարձաններից մեկի աֆրիկյանների շենքի հիմնահատակ փլուզումը հսկում է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Սեփականատերն ասացին հովին պատսպարված հասարակության ու պետության շահերի երիտասարդ պահապան ոստիկանները թույլ չի տալիս մտնել տարածք, անգամ նկարահանում կատարել այնտեղ։ Սեփականատիրոջ շահն ու պահանջը քաջ գիտակցող ոստիկանները, սակայն տեղից չշարժվեցին, երբ քանդման աշխատանքները խիստ վտանգավոր դարձան անցորդների համար։ Դա ոստիկաններին չհետաքրքրեց։ Այսօր ժամը 14-ի սահմաններում 20-րդ դարասկզբի պատմամշակութային հուշարձանի վերջին պատերը հողին հավասարեցնող բուլդոզերը հարվածեց թիթեղներով ցանկապատված տարածքին և Տերյան փողոցը փոշու ու քարերի պատճառով դարձավ անանցանելի։ Ոստիկաններն այնուհանդերձ իրենց հիմնական գործից չկտրվեցին, մեքենայում նստած շարունակեցին պաշտպանել Millennium Construction-ի շահերը, բայց երբ տեղեկացան, որ հրապարակախոս Զարուհի Հովանիսյանը որոշել է ակցիա անել, հողին հավասարեցված քարերի շրջապատում ջութակ նվագել, ավելյալ ուժեր կանչեցին ոստիկանական երկրորդ մեքենան։ Տասի կրունկն էի նվագում ու անդա տետ էի մտածում, թե ինչ էր կատարվում 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին հայ ժողովրդի ամբողջ պատմության ընթացքում, թե ինչպես ոչնչացվեց 1 միլիոնի մոտ հայություն, կորցրեց իր իրավունքը ապրելու իր պատմական հայրենիքում ու հիմա նույնը տեսնում եմ էստեղ, թե ինչպես ենք մենք հետ 19-րդ դարի վերջի և 20-րդ դարի սկզբի շերտը կորցնում և անվերադարձալ ցավոք սրտի։ Տեսնում ենք, այս շերտը վերացավ, հաջորդ շերտը հենց խորհրդային մոդեռնիստական ճարտարապետությունն է, կուկուռուզի շենքը ոչնչացվեց, իսկ հաջորդ քայլը, որը ձեռնարկվել էր, դա Մոսկվա կինոթատրոնի ամառային դահլիճն էր, որի շուրջ գիտենք, որ բավական լուրջ ընդվզում եղավ։ Մենք վերջերս սականատես էինք լինում Զվարթնոցը թանավականի շենքի հետ կապված քննարկումներին։ Մենք հաջորդ կառույցների աղճատման և փլուզմանն է ականատես կլինել, որը Ռասիա կինոթատրոնն է, Սևանի պանսիոնատն է, գրողների, որոնք ինքնահոսի իրավիճակում են դրված, չնայած այն բոլոր միջազգային համաձայնագրերի և կոչերի, որ պետք է խորհրդային մոդեռնիստական ճարտարապետությունը պահպանվի և հանդիսանա այս տարածքի դեմքը։ Ոմբուդսմենն այսօր կանգնեց օլիգարխիայի շահերի պաշտպանությանը և ոչ թե հանրային շահի պաշտպանությանը, հանրային շահը միայն պահպանությունն է իր հիշողության, իր պատմության։ Իսկ այսօրվա այդ հայտարարությունը ես բոլորովին լավ չեմ գնահատում, այլ ընդհակառակ ևս մեկ անգամ օրինականացման գործընթաց է դնում այս ապօրինի, այս վայրակ քաղաքականության։ Այդ հայտարարության մեջ կա սողանցք, այսինքն ճիշտ է, մենք վավերացրել ենք այդ կոնվենցիան, բայց այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության օրենքը համապատասխանեցված չէ այդ կոնվենցիային, ըստ այդմ այդքան է ապօրինի չէ այդ քանդման գործընթացը։ Շատ խորը բան կա, որը կապված է հանրային հիշողության հետ, վերացնել ամեն ինչ հանրային է, մասնավոր դարձնել, կտրել մարդուն հանրույթի գիտակցությունից։ Փակ շուկան, հանրային տարածքեր ինչ կատարվեց, տրվեց սեփականատիրոջը, վերացվեց, աղճատվեց, փչացվեց, պայմանավորված է օլիգարխ սեփականատերների շահով, որը դա մասնավոր շահ է։ Ինչպես ժողովրդից խլվեց ընտրելու իրավունքը, իշխանություն ձևավորելու իրավունքը, այդպես է խլվում է հանրույթ գալու իր հնարավորությունը, և ակտիվիստները այդ թևաթափ լինելը նաև այդ հանրույթի պարակտման զգացողությունն է, որ մենք այլևս իրար կապող այդպիսի նուրբ կետեր չունենք, այդ կետերը վերացվում են, այդ կետերը աղճատվում են, այդ կետերը գնալով քչանում են, և մենք այդ տարածքներից զրկվում ենք, հանրային տարածքների այդ զգացողությունից, որ մենք միասնական ենք, մենք կարող ենք իրար հետ որևէ բան անել։ Այսինքն պետությունը ոչնչացնելու ձևը հանրային գիտակցությանը վնասելու է։